Հիմնականում նաև հերպես վիրուսները, եթե ոչ բոլորը, երևի թե բոլորը ցմահ պահպանվում են օրգանիզմում, այսինքն մարդը երբևէ եթե վարակվել է կամ կոնտակտ ունեցել է վիրուսի հետ, վիրուսը չի լքում երբեք օրգանիզմը, այսինքն ճիշտ է ինքը կարա ընթանա երկար տարիներ քողարկված, նույնիսկ մարդիկ չիմանան դրա մասին կամ առաջնակի դրսևորումներ չունենան, բայց մարդը ինքը կրող լինի, մարդը օրգանիզմում ինքը վիրուսը գոյատևի եւ որոշակի պայմաններում, որը հիմնականում լինում է իմուն դեֆիցիտ վիճակները, պայմանավորված հիվանդություններով կամ դեղորայքներով կամ արտաքին որևէ գործոններով, այդ պարագայում կարող է շատ հանգիստ դրսևորվի հենց նույն բուն հիվանդության, ոնց որ լինում է առաջնակի դրսևորումների ժամանակ։ Դե բնականաբար, եթե խոսում ենք օրգանիզմ ցմահ պահպանվելու մասին, այդ պարագայում արդեն պետք է պատկերացնել, որ ցանկացած տեսակը ունի նաև իր նախընտրելի օրգան համակարգերը, թիրախ օրգաններ, որտեղ որ երկարատև մնում է։ Դա կարող է լինել օրինակ երրորդ տիպ հերպեսների ջրծաղիկի վիրուսի պարագայում դա լինում է նյարդային համակարգը, ցիտոմեգալովիրուս 4-րդ տիպ, Էփշտեյն-Բարր վիրուս 4-րդ տիպ պարագայում դա լինում է իմուն արյան բջիջները, լիմֆոցիտները եւ նաեւ օրինակ ցիտոմեգալովիրուսը կարող է շատ տարբեր օրգան համակարգերում տեղակայվել, տրոպիզմը ավելի լայն է։ Այդ առումով պետք է միշտ հիշել, որ մենք գործ ունենք, հետազոտումներ կա բավականին շատ արված, օրինակ Էփշտեյն-Բարր վիրուսի վերաբերյալ հետազոտել են 29-30 տարեկան երիտասարդների եւ պարզվել է, որ 95% եւ ավելին ունեն հակամարմիններ տվյալ վիրուսի հանդեպ, այսինքն նշանակում է, որ իրանք երբևէ կյանքի ընթացքում հիվանդացել են կամ տարել են անախտանիշ ձևով տարել են այդ վարակը։ Պատկերացրեք ինչ մեծ թվի մասին է խոսքը, այսինքն մարդիկ մինչեւ 30 տարեկանը գրեթե բոլորը շփվում են եւ վարակվում են տվյալ հիվանդությունով